Շնորհակալություն մեծարգո նախագահող, հարգելի գործընկերներ, հարգելի միջազգային գործընկերներից ներեցուն եմ խնդրում, պետք է շեղվեմ քննարկող հարցից։ Ցանկանում եմ բոլորի ուշադրությունը հրավիրել հենց այս րոպեներին Հայաստանի Հանրապետության արևելյան սահմանների հանդեպ ադրբեջանական հերթական ռազմական ոտնձգությունների, այն է հայկական դիրքերը այս պահին ռմբակոծելու սադրիչ գործողությունների վրա։ Այս հերթական ապօրինի ռազմական գործողությունները տեղի են ունենում ի շարունակություն նախորդային Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածք ներխուժած ադրբեջանական զինուժի գործողությունների։ Ինչպես հայտնի է, ադրբեջանական զինտեխնիկան և զորքը բանակցությունների արդյունքում դուրս են բերվել նշված տարածքներից, միաժամանակ ՀՀ զու ստորաբաժանումները ևս դուրս են բերվել այս տարածքներից դիրքերից, այնուամենայնիվ նշված հատվածում շարունակում են ծավալված մնալ դեռևս այս տարվա մայիսին ՀՀ ինքնիշխան տարածք ներխուժած ադրբեջանական զինծառայողները։ Մեր միջազգային գործընկերներին, այդ թվում ՀԱՊԿ-ին, ԵԱՀԿ-ին, ԵԽԽՎ-ին, ԵՄ-ին մեր գործընկերներին կոչ ենք անում իրականացնել զսպման անհրաժեշտ գործողություններ ուղղված ադրբեջանական հերթական սադրանքի դատապարտմանն ու հետագա գործողությունների կանխմանը։ Ցանկանում եմ շեշտել, որ ադրբեջանական ռազմական ագրեսիան ուղղված է Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության, տարածքային ամբողջականության դեմ, միանժամանակ սպառնալիք է հանդիսանում տարածաշրջանային անվտանգության ու կայունությանը և հակասում է 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարության դրույթներին, Երակոմ հայտարարության դրույթներին, խոչընդոտելով տարածաշրջանային կոմունիկացիաների բացումը և սահմանների դեմարկացիայի և դելիմիտացիայի գործընթացի մեկնարկը։ Վերահաստատելով Հայաստանի Հանրապետության իշխանությունների և ժողովրդի վճռականությունը, հայրենիքի ինքնիշխանությունը, տարածքային ամբողջականությունը և անկախությունը պաշտպանելու գործում, կոչ ենք անում մեր միջազգային գործընկերներին հանդես գալ առավել հասցեական և թիրախային կոչերով ուղղված ադրբեջանական ռազմաքաղաքական ղեկավարության անհեռատես և վտանգավոր գործողությունների դեմ, ինչի բացակայությունը կարող է ընկալվել իբրև մեր գործընկերների, միջազգային գործընկերների անտարբերություն և ստանձնած հանձնարարության բացակայություն։ Շնորհակալություն։ Եթե կարելի է, հարգարժան նախագահող, ես կցանկանայի անգլերենով ևս ընթերցել հայտարարությունը։ Համաձայն։ Շնորհակալություն։ Thank you. Dear international partners, I want to draw everyone's attention to the current provocative actions of Azerbaijan against the eastern borders of the Republic of Armenia, namely the bombing of Armenian positions at the moment. These regular illegal military operations are a continuation of the actions of Azerbaijani armed forces that invaded the sovereign territory of the Republic of Armenia yesterday. As known, the Azerbaijani military equipment and army left the territory of the Republic of Armenia as a result of negotiations on November 15. At the same time, the subdivisions of Armenian armed forces were also withdrawn from these positions. Nevertheless, Azerbaijani servicemen who invaded the sovereign territory of the Republic of Armenia in May this year continue to be deployed in the mentioned areas. We call on our international partners, including the CSTO, the OSCE, the PAC, and EU partners, to take the necessary measures to condemn another provocation by Azerbaijan to prevent further provocative actions. The ongoing aggressive actions of the Republic of Azerbaijani armed forces and the intolerant and belligerent rhetoric of the political leadership of Azerbaijan is directed against the sovereignty, territorial integrity, and regional security and stability. However, at the same time, it contradicts the provisions of the Trilateral Declaration of November 9, 2020. These actions of Azerbaijan serve as an obstacle to start the process of deblocking of regional communication, as well as demarcation and delimitation of borders between Armenia and Azerbaijan, in fact, jeopardizing the whole process. I would like to emphasize that the Azerbaijani military aggression against the sovereignty and integrity is a threat to the regional security. Therefore, reaffirming the determination of the authorities and people of the Republic of Armenia to defend the sovereignty, territorial integrity, and independence of our homeland, we call on our international partners to take more targeted calls against the short-sighted and dangerous actions of the Azerbaijani military political leadership, which will show and determine the attention and commitment of our international partners. Thank you. Շնորհակալություն, Ինգրիդ Նրյան։ Հարգելի գործընկերներ,